Ստեփանակերտը թիրախ է դարձել նաև այսօր, այս աններելի հանցագործությունը Ադրբեջանի բանակը իրագործում է օրեր շարունակ ու դրա համար հաճախ օգտագործում է համազարգային կրակի ռեակտիվ համակարգ, հայտնի Սմերչը։ Հայկական կողմը արդեն հայտնել է, որ պատերազմի ընթացքում խոցել է ադրբեջանական զինուժի 4 միավոր այսպիսի համակարգեր։ Հասկանալու համար, թե ինչ վնաս են տվել Ադրբեջանին, պետք է նշել, որ հակառակորդի բանակում նման 30 համակարգ կա։ Դրանց մի մասը second hand է, այսինքն օգտագործված է ու գնվել է դեռ 2004 թվականին Ուկրաինայից։ Ավելի թարմ են այն 18 հատը, որ Ադրբեջանը գնել է Ռուսաստանից մոտ 8-9 տարի առաջ։ Դրանց ամեն միավորի համար ադրբեջանցիները վճարել են շուրջ $27 միլիոն։ Ասել է, թե եթե հայկական կողմը խոցել է հենց Ռուսաստանից գնված համակարգերը, ապա Ադրբեջանը միայն այս զինատեսակի գծով կորցրել է ավելի քան $100 միլիոն։ Այնուամենայնիվ Ադրբեջանը շարունակում է կիրառել Սմերչը խաղաղ բնակավայրեր տիրախավորելու համար։ Ամենավտանգավորը եղել են այն դեպքերը, երբ կիրառվել են կասետային հրթիռներ։ 7.5 մետրանոց այդ հրթիռները ընկնելուց հետո պայթում են ու արձակում առանձին բեկորներ, որոնք էլ իրենց հերթին են պայթում։ Նմանատիպ արկերը առհասարակ արգելված են նույնիսկ պատերազմների ժամանակ, քանի որ չեն զանազանում զոհը զինվորական է թե քաղաքացիական, սակայն ադրբեջանական կողմը սրանից չի խորշում։ Այս դեպքում ինչով վնասազերծել Սմերչը։ Հեռու չգնալու համար նշենք, որ հայկական բանակում նույնպես կա հենց այդ զինատեսակից նաև ադրբեջանական Սմերչին խոցելու համար։ Հայաստանը Սմերչ համակարգերը գնել է 2015-2016 թվականներին։ Ստոկհոլմի խաղաղության հետազոտությունների միջազգային ինստիտուտի տվյալներով հայկական բանակը ունի առնվազն 6 արձակման կայան, որոնք բոլորովին նոր են։ Սմերչի ամեն մի կայանը կարող է արձակել 12 հրթիռ, իսկ դրանք թռչում են մինչև 70 կիլոմետր։ Հրթիռի ընկնելու վայրում բեկորները կարող են խոցել ոչ միայն մարդկանց, այլև հակառակորդի թեթև զրահատեխնիկան ու մեքենաները։ Այդ մասին շատ լավ գիտեն նաև Ադրբեջանում, ու երբ հայկական կողմին փորձում են մեղադրել քաղաքներին հարվածելու համար, հենց Սմերչի չպայթած արկեր են ներկայացնում։ Դա, սակայն, նրանց մոտ այնքան էլ լավ չի ստացվում։ Այս նկարում, օրինակ, երևում է, որ արկը կա, բայց շինության առաստաղը անվնաս է, ինչը նշանակում է, որ արկը այնտեղ հայտնվել է ոչ բնական ճանապարհով։ Հայկական կողմը հերքում է այսպիսի մեղադրանքները, հայկական զինուժը Սմերչի արվածները հասցնում է զորքի կուտակումների ուղղությամբ, ինչը շատ ավելի արդյունավետ է դարձնում այս զինատեսակի օգտագործումը։